Երեք գիրք, որոնք կկոտրեն քո վարդագույն ակնոցները։ Երեք սեր։ Լյուսին ապրում էր իր երազած կյանքով։ Ունի սիրելի ամուսին, որդի, շատ հարմարավետ տուն։ Նա սիրում է կարգ ու կանոն, ու ամեն ժամը իր ընտանիքում պլանավորված էր։ Բայց մի օր ամեն ինչ գնում է սխալ ուղղությամբ։ Ու Լյուսին ստիպված է ճիշտ ու սխալ քայլեր անելով ապրել իր կյանքը։ Գիրքը օգնում է հասկանալ, թե ինչն է կարևոր կյանքում։ Այս գրքում կա երկու գործ՝ Իսպանացի այգեպանը և Հուդայի ծառը։ Խոսենք իսպանացի այգեպանի մասին։ Կոնսուլ Բրենդը ցանկանում էր ամեն բան վերահսկել, նույնիսկ որդու ամեն մի քայլը, բայց որդին ընկերանում է երիտասարդ այգեպանի հետ, ու սա ճակատագրական է դառնում բոլորի համար։ Իսկ մյուս պատմությունը Հուդայի ծառն է։ Այն ցույց է տալիս մի ամբողջ կյանքի պատմություն, լի բազմաթիվ սխալներով։ Սա քիչ թե շատ նման է Երեք սեր գրքին, բայց հերոսների հանդեպ ունեցածդ վերաբերմունքը կտրուկ տարբեր է։ Բրոուդիի ամրոցը այս երեք գրքերից ամենածանր էմոցիաներն է տալիս։ Ամբողջ վեպի ընթացքում մենք հետևում ենք Բրոուդի ընտանիքի առօրյային, որտեղ վայրը, որ քեզ հանգստություն պետք է տար, դառնում է բանտ բնակիչների համար, իսկ բռնապետը մեկն է, որը պետք է ամուր մեջք ու հենարան լիներ ընտանիքի համար։ Այս գրքերը հայերեն թարգմանություն չունեն, բայց արժանի են ձեր ուշադրությանը։